Բարի ողջույն, հայ ժողովուրդ։ Հանդիպեցինք Բաց TV-ում։ Այսօր կլինի մեր հեռախոսային զանգերը, պարզապես իմ վիճակից ելնելով, դա ամբողջ հանրապետությունը, մեր հայ ժողովուրդը գիտի, ես դեռ նյութեր նախապես չեմ պատրաստել։ Սովորաբար միշտ էս հեռախոսազանգերից առաջ ես հետաքրքիր նյութեր էի ասում, հիմա պատրաստ չեմ։ Այդ վերքս շատ խորն է, ու ես չեմ ուզենա իմ թախիծն ու վիշտը բարդեմ ձեր վրա, որովհետև ոչ ոք մեղավոր չի։ Բայց կան մեղավորներ, որոնք իրենց պատիժը անպայման ստանալու են, անպայման են ստանալու, դա արդեն որպես մասնագետ եմ ասում, և իմ կոլեգա մասնագետների կողմից 7 անգամ նրանք 7 պորտ պատժվելու են։ Ուղղակի մի փոքրիկ մի բան կասեի, մի փոքրիկ, որ գրել եմ դա, որ չմոռանամ, որտեւ դա էլ ցանկություն չունեի ասելու։ Ոչ մի անգրագետ վհուկի արած աշխատանքը երբեք ազդեցություն չի ունենա։ Դա բոլորը ձեր ականջներին օղարեք, նաև այդ վհուկները, ովքեր չարախոսում են, ովքեր կեղտոտ բաներ են անում, ովքեր մոգությամբ են չար, որտեղ սպիտակ մոգություն կա, դա նորմալ է համարվում։ Բարի գործեր անելը, դուք մի նայեք անպայման մոգ, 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 մոգություն նշանակում է կախարդություն։ Աշխարհը ինքը կախարդությունների մեջ է, աշխարհը ինքը ամբողջ միստիկա է և մագիա է, բա բարին էլ կա։ Էն մոմ վառելն էլ է, բարի կախարդություն է, որտեղ դու հույս ու հավատ ես դնում մոմի մեջ, ինչ որ Աստծո հետ խոսում ես լույսի միջոցով, որտեղ լույսը ինքը, մոմը ինքը հավատք է։ Հավատ, կապը մեր ու Տիրոջ միջև։ Էն իսկ անգրագիտությունը ահավոր է հիմա, ահավոր գնում է մեր ժողովրդի մեջ, ահավոր անգրագիտություն կա յուրաքանչյուր հարցում, որովհետև կրթվել ու գրագիտանալ չեն ուզում։ Չեն ուզում, որտեղ մեր ազգը ամենագետ է։ Այդ դրա համար էլ ամբարտավան ենք, դրա համար էլ մենք էս օրն ենք։ Մի հավատացեք ոչ մեկի, հավատացեք միայն ձեզ, Տիրոջ հետ խոսեք, Տերը ձեզ ամեն ինչ էլ ճիշտ կպատասխանի։ Խոսեք Տիրոջ հետ։ Եվ Տիրամայրը բոլորի մայրն է։ Եվ հիմա հունիսի 10-ից հետո Յուպիտերը հենց կմտնի Խեցգետին, շատ ուժեղ հետաքրքիր շրջան է սկսվելու ու բոլոր սրբերի, կոյսերի շրջանը աղոթքների իրենց խնդրելու Սուրբ Գայանե, Ռիփսիմե, մինչև անգամ Սրբ Ռիտա, թող ոչ ոք չասի դա մերը չի, բոլորն էլ, եթե Տիրոջն է, ուրեմն մերը կլինի, կլինի։ Մենք երբեք չասենք, սա հայկական է, սա կաթոլիկ է, սա չգիտեմ ինչ է։ Եթե Տիրոջ կողմից տրվեց է հնարավոր ուժ, որպեսզի նրանք, մենք դիմենք ու ստանանք մեր խնդրանքը, թե բժշկություն, թե գործեր, ուրեմն մենք չպետք ասենք, սա մերն է, թա մերը չի։ Կխնդրենք բոլոր կոյսերին, ձեր ուզածները կստանաք։ Այսքան։ Հիմա պատասխանենք զանգերին։ Բարև ձեզ։ Ալո, հա, նախ Կներկայանաք, ինձ ներկայացեք, խնդրում եմ, անունը ասեք ձեր։ Ես Մարգարիտա եմ, Մարգո։ Ռիտա, տենց, հա։ Ռիտա Մարգո, հիմա ես լավ չեմ հիշում, մայիսի 18-ին թե 22-ին Սրբուհի Ռիտայի տոնն է։ Եվ մի քիչ առաջ հաղորդումից զանգերիդ պատասխանելուց առաջ ասացի, որ բոլոր սրբուհիների, սենց ասենք, կոյսերի տոններն է սկսվելու, ու դուք լավ կլինի աղոթեք Սուրբ Ռիտային։ Կոչվում է անկախատեսելիների, անկարելիների կարելի սրբուհի, նաև փաստաբան, նաև երեխա չունեցողների, նաև սիրո ընտանիքի սրբուհի, ամեն ինչ է, ամեն ինչ է, կարող եք աղոթք բարձրացնեք Սրբուհի Ռիտային։ Այո։ Հիմա լսում եմ ձեր հարցը, նախ ասեք ձեր ամսաթիվ, տարեթիվ նոր ու հուզող հարցը։ Հա, իմ տարեթիվը ասեմ, հա, ի՞նչն է հետաքրքրում, դու ասա ի՞նչն է հետաքրքրում։ Ինձ հետաքրքրում է իմ տղայի ամեն ինչ իրան մոտ շատ դժվար է։ Դե ուրեմն տղայի տվյալներն ասեք։ Հիմա հետաքրքիր շրջան է սկսվելու իրա մոտ, շատ հետաքրքիր։ Հենց հունիսի 10-ից կսկսվի։ Խեցգետին որպես։ Հա։ Գիտեք, իրան մոտ ամեն ինչը շատ դժվար է ստացվում, շատ։ Ասենք ուզե ավտոծախի չի լինի, կվարտիրա առնի չի լինի, գործի առումով, տենց էլի вообще ուզում եմ հասկանամ, մի հատ գարասկոպը իրան, ուղղակի նայեք, խնդրում եմ էտա, Իսկ դուք որ նշան եք, ինքը խմելու սեր ունի։ Չէ, չէ։ Բացարձակ արգելված է խմիչք, բացարձակ։ Հա, չէ, Մարդ կա խմում ա տիկերով վրա, չի ազդում, իրա վրա մի փոքր եթե խմեց, անմիջապես ալերգիա կլինի, իրան չի կարելի։ Տես ընտանիքի մարդ է համարվում։ Երեխաներ սիրող։ Լավ, հիմա ասեմ, ինքը ինչով է զբաղվում ձեր տղան։ Ինքը ոստիկանության աշխատող է։ Արդեն իրա ժամանակը լրացավ այդտեղից դուրս պետք է գա։ Ուրիշ բան պետք է գտնի ինքը։ Բայց ինքը ինչ անում, որ չի ստացվում, ինչ եք ուզում անի, որ չի ստացվում։ Պետական աշխատանք է համարվում, որտեղ նորմալ աշխատավարձը շատ ու քչի մասին չի խոսքս, որ ժամանակին պետք է վճարել։ Ուրիշ ինչ անում, որ չի ստացվում։ Ուրիշ չէ։ Ինչ ա ուզում անի, որ չի ստացվում։ Իրան այդ գարասկոպը ինչ ա ցույց տալ, ինքը աշխատելուց ա եղել, հետո հիմա ասենք, ոնց են ասում, դուրս ա եկել, նորից պիտի վերականգնվի, էլի, այդ պահը իրա մոտ կստացվի, թե չէ։ Դուրս ա եկել աշխատանքից։ Հա, հա, թոշակի ժամանակ ա եղել, դուրս ա եկել, հիմա նորից ուզում ա բան Հետ չի վերադառնա։ Ախար այնց հարց եք տալիս, բոլորն են այտենց հարց տալ, բոլորը չէ, շատերը, ինչ անում ա չի ստացվում։ Ես էլ ուզում եմ հարցնեմ, ինչ ա անում, միգուցե այդ աշխատանքը ճիշտ չի, որով ինչի համար ա դուրս եկել։ Ու նորից հետ ա գնում։ Թոշակի ժամանակն ա եղել, պայմանները նենց ա եղել, որ պիտի դուրս գար, մի քանի տարի չի աշխատել, ու նորից, ասենք, ուզում ա, որ Հիմա որ ասեմ, ինքը եթե գնա խոհարարություն անի, կանի, չի անի։ Իրան տված ա հրաշալի խոհարար լինել, հաշվապահ, շինարարության գործով, սալոններ, այնքան աշխատանքներ կա, արհեստի հետ կապված, բայց կանի չի անի, անպայման ոստիկան ա ուզում։ Ձեզ մի բան ասեմ, էդ թող բոլորն իմանան։ Հա։ Այդքան սովորել ա։ Հա դե մա ինչ անենք։ Հետո էլ ասում ես ոչինչ չի ստացվում։ Հա չի Այնքան մարդ ա մտածում, Ռիտա, մի հատ ծախի, ավտոնի չի ծախվում։ Ռիտա, ինձ լսի, խնդրում եմ։ Կյանքը, այն որ ասում են մեր լեզվով ասած էլի, որ ասում են շան քթի ջուր խմելով, այդ իրա մոտ սախ այդպես դժվար ա։ Ուղղակի այդ պահն էի ուզում իմանալ։ Հա լինում ա մեկը ձեռքերը ծալած փող ա գալիս, մեկն էլ լինում ա աշխատում, աշխատում ա, մի փոքր գումար ա։ Ամենքին տարբեր տրված ա։ Հետո այդ մարդկանց մեր հայերի մոտ շատ կա այդ հարցերն էլ, ինչ անում եմ չի լինում, ինչ անում եմ չի լինում։ Ես էլ անդադ հարց եմ տալիս։ Հավատացեք, իրոք չի լինում։ Նախ առաջին, եթե մարդը մի տեղից դուրս ա գալիս, եթե մարդը մի բանը էլ չի անում, վերջացնում ա, իմաստ չունի հետ գնալ, որտեվ եթե հետ ա գնում, լավ չի ստացվում։ Հա թող դուրս չգար։ Հիմա հանգամանքներն ասա, ես չեմ խորանում ինչն ա։ Հանգամանքներն այնպես ա ստացել, որ ինքը դուրս ա եկել, հիմա նորից ուզում ա հետ գնա։ Եթե գնաց, այդքան իրան լավ չի ու չի էլ երևում, որ պետք ա ստացվի։ Երկրորդն էլ էս են տարիքը չի, ինքը զինվորականի աշխատանք ա տենց ա համարվում, որը որ ժամանակը լրանում ա, արդեն իրանք շուտ են գնում թոշակի։ Այդ գիտենք, ինչքան գիտեմ, 42-ից հետո է, թե 45-ից հետո։ Ինքն էլ արդեն այդ տարիքն անցել ա։ Ու հիմա ասեմ, թող գնա, ինչ անենք, որ սովորել ա։ Կարող ա 6 հատ ինստիտուտ ա ավարտել, 10 հատ էլ մեդալ ունի։ Իրան հիմա վերջացել է այդ շրջանը։ Չի գնա, դե ուրեմն թող սնունդով զբաղվի։ Մի տենց ռեստորան, կաֆե բաց անի, կանի, չի անի, շինարարությամբ Այդ իրանը չի ոնց անի։ Ինչից եք որոշում, ինչից եք որոշում, որ դա իրանը չի։ Դե ամբողջ կյանքը Ինչ, այդ ինչքան կյանքը, ամբողջ կյանքը։ Ա, ես զարմանում եմ։ Լավ, այսպես մի հարց։ Դուք ուզում ա ավտո ծախի, չէ, ավտո ունի որ ծախելու։ Դուք ուզում եք, որ ձեր տղան լինի նորից ոստիկանություն մտնի։ Հա։ Ինչ անի որ լավ լինի, լավ։ Դուք դա եք ուզում, չէ, մի ինչ անելով չի ախր, դուք ուզում եք, որ ինքը նորից մտնի ոստիկանություն, Հա, ինքը ուզում ա, հա, ինքը ուզում ա։ Հա, ինքը ուզում ա, եթե այդ հարցն եք տալիս, Կլինի թե ոչ, ես ասում եմ ոչ։ Եթե ընդունվեցել ինչ-որ ճանապարհներով, երկար չի տևելու, լավ չի լինի։ Էսա միակ պատասխանը։ Հիմա սա ինչի, որովհետև իրա շրջանը այդ համակարգի վերջացել է։ Մի բան էլ ինձ ասեք, ինչքան ժամանակ ա, որ ինքը չի աշխատում այդ նույն տեղում։ Այդ տեղում ինքը երևի, դե որ իրան տարիքը լրացել ա թոշակի, դուրս ա եկել, երևի մի 4-5 տարի, հետո նորից։ 5 տարի։ 4-5, հա, մի 4 տարի, Հա, 5 չէ, էլ տարի։ հետ հետ չի գնա։ Հետ չի գնա, գոնե մինչև 3-ը եթե լիներ, կարող էր, բայց 5 տարի անցել ա, էլ իրան չեն ընդունել այդ համակարգում։ Ես ոչ ես ինչ անեմ, ես կախարդական փայտիկ էլ չունեմ։ Ախր այնքան ինձ Չէ, հարց եք ես տալիս, է։ ես ուղղակի ուզում էի իրան գառասկոպը նայեք, Դե այդքան գիրա բան, գառասկոպն եմ մենակ նայում, ավ ձեռք չեմ նայում, գառասկոպն Հա։ ամեն պարզ ցույց ա տալի։ Այս համակարգում այդ մարդ աշխատել ա ինչքան ժամանակ, վերջացել է այդ ծրագիրը։ Հիմա ինքը իր աշխատանքի ոլորտը պետքա փոխի։ Ու ասա ինչ անում ա, չի ստացվում։ Այո, ինքը տեղ նորից չի վերադառնա։ Բայց մենակ էդ չի, вообще ամբողջ կյանքը ամեն ինչ իրան դժվար ա տրվել։ Օրինակ, Այդպես ա ավտոներ իրա որ մոտ։ ծախի չի կարում ծախի։ Որովհետև դե հիմա ես գառասկոպով եմ ասում, լավ։ Իրան Հա։ լուսնային հանգույցը գտնվում է կարիճում։ Այդ իմանում եք ինչ ա նշանակում։ Գառասկոպով Չէ։ եմ ասում։ Ձեզ թվում է ես Հա։ կարտ եմ նայում, ասում եմ, ասա գառասկոպով ասա ինչա գառասկոպ։ Բոլորը գիտեք աստրոլոգիա, բայց աստրոլոգիան լուրջ բան է, սա կարտ գցելու բան չի։ Սա նշանակում է անցյալից եկած ծրագիր, անցյալից իրա պապերից, նախնիներից եկած, որտեղ լավ բաներ չի եղել, ես չգիտեմ ով որտեղ իրեն ոնց ա պահել։ Հիմա ամեն ինչ ձեր տղան վերցրել է իրա վրա, որ իրա մոտ ամեն ինչը դժվարությամբ ա լինելու։ Ամեն առաջինը, որտեղ իրա պապերի մոտ եղել ա, ոչ ճիշտ ապրելակերպ։ Դուք ինքներդ մտածեք, հիշեք, ով ինչ ա արել։ Սա ծրագիր ա, կարմա ա կոչվում, ճակատագիր ա։ Այս տղային առաջին ինչ ա տված, ընտանիք։ Տուն, տեղ, ընտանիք ու լինել հրաշալի հայր եւ բազմազավակ հայր։ Իր աշխատանքի շնորհիվ, հիմա ասենք այդ համակարգում աշխատել ա, տեղ էլ չաշխատեր, արհեստավոր ինքը կարար լիներ, ձեռքի աշխատանք ունենար, որով իր ընտանիքը պահեր ու խաղաղ կապրեր։ Էս ա իրան տրված։ Բայց ասա ինքը այդպես չի, ինքը այդքան սովորել ա, բա ոնց կլինի։ Դուք այդ Երևանից չեք, այդ որտեղից եք, ակցենտով խոսում եք։ Չէ, Երևանից ենք, Երևանում ենք ապրում։ Երևանում Ուղղակի ապրելը Երևանցի չի հա։ նշանակում։ Դե Ակցենտ կա, առաջ ոնց որ շարժումից եկել ենք, էլի։ որտեղից։ Առաջվա որ բան ա եղել ա շարժումը Ղարաբաղյան։ Դե դա Ղարաբաղ էր Հա, զգացում ակցենտը կա կամ հա, դե մի խոսքով կապ չունի, հա, որտեղից եք, հայ եք ու վերջ։ Այս մարդուն հա, ընտանիք ա տված, սեփականություն ա տրված, որ ինքը ընտանիք տուն տեղ ամեն ինչ պետք է ունենա ու զբաղվի ինձ աշխատանքով, որտեղ հողն ա, հրաշալի հողագործ կարա լինի, այգի բան անի, բայց չի անի տենց բաներ։ Գինեգործություն կարա անի, չի անի դրանք, որովհետև ինքը ուզում է անպայման ուսադիրներով ունենա։ Սենց ա տված ու այն աշխատավարձը ինքը չի ստանա, ինչը որ առաջ ինքը ստացել ա։ Կոնկրետ պատասխանը ձեր հարցի, հա։ ձեր տղան հետ կվերադառնա իր աշխատանքին, իր պաշտոնին, թե ոչ, ոչ։ Հա։ Ու ինչ անի որպես ընտանիքը, նախ իրանք անտուն չեն, իրանք սոված չեն, ստեղ երևում է, որ ամեն ինչ իրա մոտ Հա։ կարգավորված ամեն ինչ կա։ Միայն այդ աշխատանքի հարցն է, ինքն էլ պետք է պարտադիր աշխատի, որտեղ իրեն պարապ մնալ այդքան էլ չի թույլատրվում, չի կարա պարապ մնա, դե անպայման աշխատանք ունենա ու իրան հողը լավ է շատ, հողը, սնունդը լավ է, հաշվապահություն շատ լավ է, բայց չի անի։ Այնքան այստեղ բաներ կա, որ իրոք իրեն ա տրված, ինքը կարա աշխատի։ Տես արդեն թոշակի տարիքը հասել է, մարդը դուրս է եկել։ Մարդ էլ կա Հա։ այդ տարիքին էլ աշխատում, բայց իրան արդեն իրա ծրագիրը վերջացել է։ Հա։ Կան առանձին բաց անի իրա համար, միջև փաստաբանական, չգիտեմ, կանի, բայց ես խորհուրդ չեմ տա իրավական մարմինների հետ ինչ որ մի բան։ Խորհուրդ չեմ տա։ Չնայած խենց կետիների մոտ լինում է տենց, որ կարան իրանք իրավական դաշտում աշխատեն, բայց ստեղ ցույց ա տվել տալիս, որ իրա ծրագիրը արդեն վաղուց վերջացել է, այդ համակարգի աշխատանքը։ Ու թող հետևի իր առողջականին, որովհետև իրա Վեներան գտնվում է առյուծում, հիմա էլ Մարսը մտել է առյուծ մինչև համարյա հուլիսի կեսը, հունիսի կեսը տղա, նշանակում է շատ պետք է ուշադրություն դարձնի սրտին։ Սիրտը եւ ողնաշարը, մեջքը։ Այնտեղ մի քիչ խախտումներ կա իր ողերի մեջքին։ Ողնաշարի հետ կապված, մի հատ համենայն դեպս մի հատ հետևողական լինի։ Դա հիմա ես ավել առաջնային կասեմ, քան աշխատանք, որտեվ այս մարդը չէր, որ շատ դժվար է ապրում, ապրելու միջոց չունի։ Ինքը երբեք էլ դժվար չի ապրելու։ Հա, չէ, Բայց դե եթե փառք Աստծո։ պաշտոն բան եք Պրոստը ուզում, այտենց աշխատանքի բաներ բաններ չեմ ուզում էի տեսնում։ իմանամ, կլինի թե ոչ, այդքան բան։ Դե ես այդ կոնկրետ պատասխանն ասեցի։ Հա, ահա, Եթե հա, հա, իմ պատասխանը ձեզ չի բավարարում, տա Աստված, որ հետ գնա աշխատի։ Հա, չէ, շատ շնորհակալ եմ, տիկին Լուսա։ Խնդրեմ, Ապրեք, համբերություն շատ ձեզ։ շնորհակալ եմ, լավ մնացեք, հա։ Դուք էլ։ Շնորհակալություն։ Լավ։ Ցտեսություն։ Ալյո, Ալո, բարև ձեզ։ բարև ձեզ, բարև ձեզ։ Արդեն Բարև ակցենտը ձեզ, հուշեց տիկին որտեղից Լուսիա եք։ ջան, խնդրում եմ, ընդունիր անձամբ իմ կողմից ցավակցությունս, ազիզ ջան։ Ես շատ-շատ եմ հուզվել, միշտ քո հաղորդաշարը նայել եմ, քո ոչ մի հաղորդում բաց չեմ թողել։ Հա, տիկին Լուսիա ջան, Թող ոչ մի ուրեմն մամա ես ուզում եմ արցունք չտեսնի իր որդուց, իր երեխայից, ոչ մի մայր։ Իրոք, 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 հա, գտեք ձեզ, հավաքեք ձեզ, խնդրում եմ ուժ գտեք ձեր մեջ։ Լավ, Հա, ուրեմն իմ տղաս զինվորական է եղել, տիկին Լուսիա ջան, լսում եք։ Հա, հա, ես լսում եմ, ասեք, մենակ իրա տվյալները ասեք սկզբից։ 23 տարի աշխատեց, դրանից հետո գնաց զինթոշակի, այսպես քաոսի մեջ, անհաջողության, հիմի աշխատանքից աշխատանք, չգիտեմ որ ուղղությամբ շարժվի, որ իրա մոտ մի հուշում տաք էլի, իրա քարտեզը նայեք, չգիտեմ, մեծ արդեն դուք գիտեք, չեմ կարող Հա, ասեմ, հիմա ինչ անեք։ ասեք իր ամսաթիվ, տարեթիվ ասա, հիմա ջան։ Հա, Ինքը շատ բարի տղա է, մի անգամից ասում եմ, մի անգամից։ Հա, բարի, բայց անհաջող, ուրիշի Այդպես մի համար, աս անհաջող, սպասի հիմա կտեսնեմ ինչն է պատճառը, մի րոպե։ Առավոտյա ինքը երեկոյան 5-ից 5:30 է ծնվել, Լուսիա ջան։ Ինքը ոնց է իր պապայի հետ, ստեղ հոր հետ խնդիր է տալիս։ Չէ, պապան չկա։ Ա, հենց այդ խնդիրը կա։ Հիվանդ էր 4 տարի, ուղղակի չգիտեմ, սպես մենք փոթորիկի մեջ, քաոսի մեջ, 4 տարի հետո այն 3 տարի է մահացած է պապան, ուզեցավ էս երեխեն մեջքը շտկեր, չէր ստացվում։ Դուրս եկավ արտա գնա աշխատանքի։ Լավ, արդեն տեսա, տեսա, Էմմա ջան, արդեն տեսա։ Ես որ ասեցի բարի տղա է, ճիշտ եմ ասել։ Ստենդավորված է, Լուսիա ջան, իրեք հատ ստենդ ունի։ Հիմա տես իրան ծանր ինչ լսի, դե հիմա արդեն ես տեսա իրա գարասկոպը, քեզ ասեմ, առաջին, բարի տղա է, մեկ, իրան չի կարելի ոչ մի ծանր աշխատանք անել։ Շինարարություն բարձրանա, ինչ որ ծանր բաներ չի կարելի։ Իրան հանգիստ ու մինչև անգամ կարամ ասեմ գեղեցիկ աշխատանքներ ա։ Շատ լավ կլինի, որ ինքը հացի փուռ բացանի։ Հացի փուռ։ Հացի փուռն իրան լավ է, գեղեցիկ բաների։ Կարող է մի քիչ ինքը փոքր լինի, մի քիչ առևտուրը գնա, մեկը կդառնա երկու, երկուսն էլ 12։ Դա իրա հոբին է, իրա ղսմատն է, հայավարի ասեմ, որ լավ հասկանան։ Ու մի բան, ասա մեջիցդ այդ խանդերը թանի, խանդոտ է։ Շատ խանդոտ է, ինքը իրան խնդիրներ է ստեղծում ու սպասք կա կոկորտին, այդ իրան լարված վիճակը, նախ են վիրավոր լինելը, հայր չունենալը, որ իրա մեջքը դատարկ է այդ երեխու։ Իրոք մեջքը թափավ ու ինքը հետո Լուսիա ջան, այսպես ինքը պարտքերի տակ է, ինձ թվում է երկու հոգի ելեցին, բայց ինքը կսե չէ, ես եմ ելե, բայց ինձ գտավ այդտեղ ինչ որ երկու հոգի կա, ինքը այսպես շատ քաոսի մեջ ընկավ այդ կողմից էլ, իսպես Հիմա ամեն ինչը կվերջանա։ Հիմա այդ ինչքան դու տհաճ բաներ, վատ բաներ ասում ես, վերջանում է։ Պապայից պետք է անցներ 3 տարի։ Անցել արդեն 3։ 3 տարի, 19-ին էս ամսի անցավ։ Ահա, տեսար, արդեն մոտեցավ ժամանակը։ Մաքուր 3-ը կլրանա, այս տղատ կամաց-կամաց ոտքի ա։ Միանգամից չսպասես։ Դանդաղ, իրա ծնունդից հետո քիչ մնաց արդեն։ Տես, տղայի ծնունդն էլ 29-ին ա, քոնն էլ 30-ին ա։ Ես հիմա նենց կխոսամ, ոնց որ իմ տղա, չնայած տարբեր են շատ, երկուսն էլ հորդ են համաստեղության, բայց ընդ տարբեր մոլորակներ կան։ Քո տղային ամենաառաջինը հարկավոր է, որ խոհանոցը շատ սիրի, հենց խոհանոցը սիրի, ոչ թե խոհարարությունը, խոհանոցը։ Ու իր ժողովները, սենց ասած, որ ուզում է ինչ-որ մի բան պարզի, ճշտի, հստակեցնի, խոհանոցում իր զրույցները գնա։ Զարմանալի բան չասեմ քեզ, թող խոհանոցում նստի, քո հետ խոսի կամ կնոջ հետ խոսի։ Հա, խոհանոց։ Հետո իրան, հա, իրանց շատ ճիշտ է, որ լավ կերակրեն, անպայման, որտեւ էս մարդը սիրում է համով բաներ ուտել։ Իրան պետք է կերակրեք, որ ինքը տուն մտնի, այն ճաշի համով հոտը խփի քթին, իրա տրամադրությունը կբարձրանա։ Ու խոսելու, էտե ուտելու ժամանակ երբեք իրան չխոսացնեք, որ ինքը ուտելիքը վայել է։ Էս ինչի համար եմ էս ամենը ասում, որ իրա նյարդերը հանգստանա։ Որովհետև լարված վիճակ է, իրա կոկորտին էլ ա, սպազմեր ունի կոկորտին, ձայնալարերին, կարա խզա կոկորտը, հետո հազի, էդ սաղ իրա լարվածությունից է։ Իրա խնդիրը լավ ու վատ լինելու համար աշխատանքի իրա գործընկերն է։ Հարկավոր է ճիշտ գործընկեր ընտրի, ամեն մարդու հետ ինքը չի կարող աշխատի։ Այդ մարդը ամենաառաջին պիտի լինի աշխատասեր, ում հետ որ ինքը կաշխատի։ Իրա կնոջն էլ ա դա վերաբերվում, գործընկեր, զուգընկեր։ Պետք է շատ հավասարակշռված մարդ լինի իրա կողքի կանգնած մարդը, աշխատասեր լինի եւ ազնիվ, որտեւ կշռքում ա գտնվում, արդար, ազնիվ, երբեք բալանսը չխախտող, ագրեսիա ինքը տանել չի կարող, որ ինչ որ մեկը իր այդ տոնով խոսի, եւ մի բան, ինքը ձեռքի տակ ոչ մեկի չի կարող աշխատի։ Հիմա կարող ա քո եղբայր լինի, հորքուր, մորքուրի տղա լինի, տան իրա մոտ աշխատացնի, ես խորհուրդ չի տա։ Մի որոշ ժամանակից կնեղվի, դուրս կգա, որովհետև իրան կարան հրամայեն, իսկ ինքը դա չի կարող ընդունի։ Ավելի լավ է ինքը մենակ օգնեք, թող մտածի, հարմար տեղ գտեք, մի փոքրիկ փուռ բացարեք, որ հացավորի մարդուն, ու կտեսնեք կամաց-կամաց իրա գործը ոնց է ստացվելու։ Կարա նաև ծաղիկներ, ծաղիկներ սրահ ունենա, հետո ինչ կարա ունենա։ Ինչը որ սնունդի հետ է։ Մի քիչ անհավանական է էս մեր վիճակին։ Շատ քաոսի, այդ Բա ես ինչ ասեմ։ Քաոսի տակ ենք ընկած, Լուսիա ջան, ասեմ քեզ, այս պահին անհավանական է։ Ուղղակի իրան խոստացել եմ, հիմա ինքը ուզում է թե այդ երկիր նորից դուրս գա։ Ես խորհուրդ չեմ տա, խորհուրդ չեմ տա։ Խորհուրդ չեք տա, լսում Էմա եմ ես։ հատկապես Ռուսաստան, ես իրան խորհուրդ չեմ տա, որովհետև էլ են առաջվանը չի, հիմա էլ լարված վիճակ ամբողջ աշխարհում եւ պատերազմական եւ աղետների։ Ես խորհուրդ չեմ տա, թող մնա ըստեղ աչքիդ առաջ ապահով։ Մի ասեք, որ չունեմ փող, դժվար է, հասկանում եմ, ես չեմ ասում գնա մի մեծ հացի փուռ բացանի, փոքրուց, փոքր-փոքր սկսի, ինքը կբերի իրա, որտեղ սա իրան ղսմատն է, պարզ ցույց է տալիս։ Ըստեղ մեծ բաներ էլ կա, որ գումարների հետ առնչվում մեծ գործեր, նա կարա բաղնիք բացանի, տես, բայց չի կարա բացի, սաունան լինի։ Մի քիչ ինքը մաքուր ազնիվ աշխատանք չի այդտեղ։ Կարա դա էլ անի, բայց այդ հնարավորություն ինքը չունի։ Հացի փուռը կարա ինքը անի, դա իրան կբերի աշխատանք։ Եվ ամեն ինչի կյանքում չհավատա, տես, ինքը մի քիչ միամիտ բաներ էլ ունի, ես ձեր լեզվով ասեմ, շաշություններ ունի։ Շատ, շատ ազնիվ է։ Դրա համար ինքը Հա, տենց է, ճիշտ է։ Քոքված չի։ Հա, հա։ Չպետք է հավատա ոչ մի բանի, որտեվ կխաբնվի։ Հիմա որ ինքը գնա մինչև անգամ, տես ինչ եմ ասում, բարեկամի մոտ աշխատի, իրան կխաբեն, փող չեն տա։ Դրա համար խորհուրդ չեմ տալի։ Հենց այդ պահով աշխատանքից դուրս եկավ։ Արդեն ինֆարկտի հասցնեին, աշխատավարձ չեն տա։ 3 ամիս, 6 ամիս։ Հա, իրանը տենց խաբում են, իրան խաբում են։ Մանիպուլյացիաները շատ է։ Դրա համար ամենաճիշտը մենակ աշխատելն է։ Ու ինքը արդեն խաբնվածության մեջ ապրել է։ Իրան պետք չի ոչ մեկ, բացի ինքը ու իր ընտանիք, եւ քանի ինքը իր աչքով չի տեսել, չի լսել, ոչ մի բանի չհավատա, որտեղ ամբողջ կողքը գնում է խաբեություն։ Եւ իրան տրված է ունենալ իր սեփականությունը, ինքը իրենը պետք է ստեղծի անի։ Դու մի մտածի, որ ինքը այնքան մեծացել է, էլ չի հասնի։ Այդ հորդ նշանի ծնվածները, որ դառնան 100 տարեկան, իրանք դեռ չեն հասունանում։ Իրանք մանկական են։ Դրա համար այս տղուն դուք լավ կերակրեք, իրա եսին մի խփեք, թողեք, թող ազատ ինքը ապրի, քնի, հանգստանա, որ ուղեղը նորմալ աշխատի ու սիրով, քանի ինքը իր գործը չի սիրել, իրա մոտ ոչինչ չի ստացվելու։ Լավ իմացի, ականջներիդ օղ արա, այնքան հստակ եմ ասում, որպեսզի իրա գործը իրան բերի հաջողություն, ամենից առաջին ինքը պետք է սիրելով կպնի իրա գործին, սիրելով, սիրելով ավելի, փող կգա իրան, տես ինչ ձևի օրինակ բերեցի քեզ։ Հենց ինքը իրա գործը սիրեց, հավեսով գնաց գործի, հավեսով արեց, իրա գործը կկպնի, դա իրա ղսմատն է, հիշիր միշտ ամբողջ կյանքում։ Ու մի թեթև իրա մոտ կոկորդի սպազմը հենց բռնեց, ուրեմն իմացի, այդ տղան նյարդայնացել է արդեն, նյարդային վիճակում է։ Մի ջղայնացրեք իրան, մի ջղայնացրեք։ Երբեք։ Մի քիչ ստեղ ճնշման բաներ էլ ունի, գլխի հետ կապնված խնդիրներ, ինքը հիվանդոտ չի, ուղղակի իրա մոտ սաղ ագրեսիայից է։ Ինչ որ կատարում է մինչև հիմա ագրեսիան է, ոնց որ ձայն չունենա։ Ինքը տենց չի ախր, տենց, այս մարդը մաքուր է ծնվել, բայց անդադ հորից հետո էլ կոտրվել է շատ։ Ինչ անի, հիմա տենց է ստացվել իրա մոտ։ Դու որ նշանի տակ ծնված ես, Էմմա։ Հա, նույնն է, քամայրա։ Դու իրա մեջքն ես։ Ամեն ինչ պիտի անես քո տղան ոտքի կանգնի։ Աղոթք արա։ Աղոթք արա։ Լուսիա ջան, դու ես ասել եմ քու հաղորդումներից, ես ես շնորհալու հավատում խոստովանի մսաղմուսները։ Հա, այդ գիտես ինչ հզոր աղոթք ա, բա։ Դու Տիրամորը խնդրի, որ փեշերը փռի տղուդ վրա ու իրան պահի ամեն արկածներից, արկածախնդիր բաներ էլ կա իրա մոտ։ Ու չշփվի այն մարդկանց հետ, որտեղից լավ հոտ չի զգում, որտեվ էլի խաբեության զոհ կդառնա, հիմա էլ խաբեությունները շատ են, այս 3 տարի ա գնում արդեն, ես չեմ ուզում մոլորակներով ասեմ, որից ելնելով եմ հստակ ասում, մեկ այ ձեր մոլոր ձեզ հետաքրքիր չի, կարևորը ձեր արդյունքն է աշխատանքի։ Հիմա մայիսի վերջերից դու տես հերթով ոնց են այն մարդիկ, որ քո տղային խաբել են, փող չեն տվել, պատիժները կլսես, դրանց տանը կարկուտ է խփելու կտուրին, կտեսնեք։ Մենք չենք կամենում, այդպես է։ Տեզերք ես չեմ ուզում պատե անպատե Աստծո անուն տալ, բայց այդ Տիրոջից է գալի, մենք ենք, մենք ինչ որ անում ենք ու վերևից կոսմոսը հարվածը կտա։ Շատ ազնիվ է, շատ մաքուր է, շատ է նվիրվում մարդկանց, առաջ ընկերներին, շրջապատին, նոր իր ընտանիքին։ Բա կինը որ ամիսն է։ Հա, շատ ա խոսում։ Բայց տես ինչ եմ ասում, վատ աղջիկ չի։ Էն էլ օդ ա ուզում, շնչել ա ուզում, ուղղակի մի քիչ թող քիչ խոսի։ Այդքան չխոսա ու չպահանջի։ Իրանք իրար մոտիկ նշաններ են, նշանակում է իրանց մեջ մարդ չի ընկնի, որ իրանց խանգարի։ Եթե իրանց մեջ վեճ եղավ, իրենք են մեղավոր։ Ու կինը պետք է հասկանա, որ իր ամուսին իր մեծ տղան ա շատ սիրու ու լավ կերակրի։ Մաման սիրում ա, հասկացանք, բայց կնոջ սիրն ուրիշ ա։ Թող մտածի, որ ազնիվ ամուսին կա իրա մոտ, ոչ նարկոման ա, ոչ մանեկող, ոչ էլ խաղամոլ։ Այդքանը թող ինքը ականջին օղ անի։ Քո տղան խաղամոլ ա։ Չէ, չէ։ Նարկոման ա։ Չէ, չէ։ Հարբեցող ա։ Չէ։ Դավաճանում ա կնոջը։ Չէ, չէ, Վերջ, ուրեմն նորմալ մարդ ա։ Ուրեմն կնոջն ասա, ինչի վրա պետք է խոսես դու քո ամուսնու, ինչի պետք է իրան զայրացնես, խռովես, եթե այդ բաները չունի։ Նորմալ մարդ է, ուղղակի մի քիչ աշխատանքի մեջ չգիտի ոնց անի, հիմա ասեցի, ինչ որ անի կստացվի ու չհավատա ոչ մեկին։ Միայն ինքն իրեն ու տիրոջ հետ խոսի։ Պատասխանը կստանա։ Այսքան Էմմա ջան, առողջ եղեք, հաջողակ եղեք, ամեն փորձանքներից հեռու եղեք, հիմար քաղաքականության մեջ մի մտեք ոչ մեկդ, որովհետև դա հիմարություն է, էն էլ էստեղ, ու խաղաղ ապրեք ձեր ընտանիքով, ձեր գործերով։ Շատ, շատ, շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Խնդրեմ, Աստված օրհնի բոլորիդ։ Շատ, շատ, Աստված պահապան։ Ես չեմ կարող հիմա կատակներ անեմ վիճակիցս ելնելով, մի քիչ տոնս խիստ ա լինում, ներող կլինեք, բայց դա տենց ա, ինչ անեմ։ Հասկանում եմ, շատ լավ հասկանում եմ քեզ։ Ես իրոք վիշտը դա ապրել եմ, բայց այն տեխնիկան չի եղել, տարիքս է 74 տարեկան էր, գրեմ, շփվիմ հետդ, միշտ ես ինձի իմ ցավդ ես կիսել եմ, Լուսիա ջան, ես քո ցավդ կիսել եմ։ Շնորհակալ եմ, չտեսնիք, ոչ մեկդ նման բան չտեսնեք։ Թող չտեսնի ոչ մի մայր։ Դե լավ, ստեսություն, Էմմա ջան, հաջողություն ձեզ։ Ստեսություն, ստեսություն։ Լավ։ Ընկերներ, ես վերջացրեցի այսօր զանգերի քանակը երկուսն էր, ոչինչ, էս իմ վիճակից է այդպես, հետո հաջորդ անգամ կաշխատեմ ինչքան կարող եմ ավելի զանգերի քանակը շատ լինի եւ խոսել ինչ հետաքրքիր է, որ այս երկու զանգերն էլ տղաներին էր վերաբերվում ու երկուսն էլ ծնողներ, մայրեր, որ անհանգստանում են իրանց զավակների համար, որ աշխատանքի առումով, բայց այս երկրորդ զանգը գյումրեցի Էմման տղան շատ բարի էր, շատ նկատվեց իր քարտեզում ու ինքը իր աշխատանքը գտնի, որտեվ լսող են իրենք։ Այն մյուսն էլ ոստիկան էր այն առաջի զանգը, ես չտեսա այնտեղ, որ նորից պետք է վերադառնա իր աշխատանքին, միգուցե մոր դուրը չգա իմ ասածը, բայց այդ տեսա ես։ Թող սխալ լինեմ, թող իրենց ուզածը լինի, բայց եթե հանկարծ ընդունվեց էլ այն նույն համակարգ, այդքան երկար չի տևելու։ Թող բոլորի ինչը որ Տիրոջ կողմից տրված է, իրենք իրենցին հասնեն, բայց ոչ թե մեր ուզելով։ Մեր ցանկությունը քիչ է։ Մենք շատ բան ենք ուզում։ Շատ-շատ բան ենք ուզում ու չիմանալով, որ դա մերը չի։ Այստեղ մի փոքրիկ բան ունեի գրած, ես կուզենա դա ասեի, իմ սովորության համաձայն, որ միշտ աշխատել եմ խրատ խորհուրդ տամ։ Ամբարտավանությունը փակում է մարդու գիտակցությունը, իսկ մեր ազգը դառել է ամբարտավան։ Չի դառել, տենց է։ Է, տարիների բան ա, որ չէ որ մենք ամենագետ ենք։ Մենք ամենագետ ենք, որը շատ սխալ բան ա, ամեն ընտանիքում թագավոր կա։ Հետո հարց են տալ, ինչա մեր ազգին այդպես, իսկ ամբարտավանությունը դա մեղքերի մեղք է համարվում։ Կա Աստվածաշնչում։ Նարեկացու մոտ էլ դա կա։ Եթե մարդու գիտակցությունը չի աշխատում, նա սկսում է սխալ մտածել ու սխալ խոսել ու սխալ անել։ Հիմա որ այդքան գոռում են չարություն, չարություն, ինչ են չարությունը շատացել, հենց դրանից ամեն ինչը գալիս։ Իսկ ազգի համար կարևորը դա գիտելիքն է ու կրթությունը։ Իսկ մարդ որ ամբարտավան է, չի ուզում սովորել, որտեվ ասում է, ես ամեն ինչ գիտեմ։ Ու սկսում է ժողովրդի ասած մի լավ խոսք կար։ Ես սիրում եմ բարբառային բաներ առանթա դուրանտա շատ են խոսում։ Ես Սևակից մի փոքր բանաստեղծության բառեր կա։ Ես եկել եմ այս աշխարհ, որ ներեմ բոլորին։ Այո, որովհետև տերունական աղոթքի մեջ այդ բանը կա։ Ների, ների, բայց շատ դժվար է ստոր ու դաժան մարդու ներես։ Ուղղակի դու չես մտածում իրա մասին։ Իրա մասին չպետք է մտածես, մոռանաս, ու եթե այնպեսի մարդ ա, որ չես կարող չներել, ների ու մի խոսի, անտես իրա, այնքան որ քո մտքում չմնա անտեղ այն աղբը, դա աղբը, դա ավելորդ մի բան ա, որ չմնա քո մտքում, քո ուղեղում չմնա, որ քեզ ցավ չպատճառի։ Տուր Տիրոջը, Տերը գիտի։ ինքը կորոշի ում եւ աշխատեք, մի հավատացեք ոչ մեկը իրան, որտեղ ահավոր ստի, կեղծիքի, մանիպուլյացիաներ ա գնում, գարասկոպով էլ ասեմ, քանի սև լուսինը մտավ Կարիճ, Լիլիթը, դա մարտի 27-ն էր, դա երկար տևող ծրագիր է։ Ահավոր հիմա սկսվեց շարլատանների այդ գուշակ-մուշակները, իրանց պայծառատես էքստրասեքսերի տեղ դրածները, ոչ մեկին մի հավատացեք, մինչև անգամ աստղաբաններ, որ այն սնկի նման դուրս են գալի, դուրս են գալի իրար հետև, ու մի բան էլ ասեմ, հիմա աստղաբանությունը առաջվա մեթոդով չի աշխատում, նենց բաներ ա խոսում, որոնք որ ճիշտ չեն։ Ճիշտ չեն, հետո մի անգամ այդ թեմային կանդրադառնամ, որ մի աստղաբանություն ավելի ճիշտ, ռեալ, իրական ասում, որտեղ դա հնից եկած 40 000 տարի առաջվա գիտություն է համարվում աստղաբանությունը։ Մենք հայերն հայրս էլ ենք ունեցել։ Ու հարկավոր չի ամենքին հավատալ։ Հարկավոր չի մի բանը, որ շատ է դուրս գալի ջրերես ու հիմա օնլայն մարդիկ դառնում են աստղաբան։ 3-ից 6 ամիս կուրսեր են վճարով օնլայն աշխատում ու դառնում են աստղաբան։ Թող աշխատեն, բայց ուղղակի բարի բաներ ասեն ու կարողանան օգնեն, ոչ թե միայն պրոգնոզ տալ։ Էդ կխնդրեի։ Ապրեք օրով, չարությունը ձեր մեջից հանեք ու աղոթքներով եւ լույսի հավատքով ապրեք, որ ամեն ինչ պետք է լավ լինի մեզ մոտ։ Այսքանը։ Համբերություն բոլորիդ։